Գերմացիաների կտրուկ բարձրացման պայմանավորված Արցախի տարածքում աճել են հրդեհի դեպքերը։ Ստացված 29-ի կանչից մեկը բռնկվել է բնակելի շինությունում, 23-ը՝ չոր խոտածածկ տարածքներում, երկուսը տրանսպորտում, մեկը փայտե վագոն տնակում, երկուսը աղբավայրերում եւս մեկը վերելակում։ Ծառայության ֆերկարար ուժերի վարչության հրշեջ ֆերկարարները կանչերին արձագանքել են արագ եւ օպերատիվորեն դասակերպել հրդեհհաշժման աշխատանքները։ Տուժածներ չկան։ 911-ի հաշագանքման կենտրոնում ճանապարհ տրանսպոր կանջ՝ դժոխել է ինն քաղաքացի։ Բարեբախտաբար զոհեր չկան։ Բարձնակամ վնասվածներով ցուհաստություններ տեղափոխված անձանց առողջական վիճակը բավարար է։ Շփատվանցակում գրանցվել է մեկ արտակարգ պատահար։ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքում հարաբային թևում, որոնողական աշխատանքներ իրականացնելու ժամանակ ակնա պայթյունային վրա որ ու մեստացել փրկարարներին ուղեկցողներից մեկը վերջերս բujումեստանում կենտրոնական հոսպիտալում նրա առողջական վիճակը կայուն է։ Շփատվանցակում ծակրավորական խմբերը շարունակել են հետախուզ դամա թերքի եւ այլ պայթուցիկ առարկաների հայտամերման ուղությամ 7 օրվա ընթացքում հայտաբերվել եւ ոչնչացվել է 53 պայթուցիչ 28 հրթիռ 6 ավիառում։ Գրանցվել է տեխնացի 44 պատահար եւս 47 կանչ բնակչության օկնություն ցուցաբերելու մասով։ Փրկարարներն իրականացրել են դրան 9 եւ վերելակի 4 բացում։ Հիվանդի տեղափոխում դրամատակարարում եւ աշխատանքներ բարձրացում վրա։ Փրկարար ուժերի վարչության արագ արձագանքման հաթուկ ստորաբաժանման օպերատիվ խմբերն Արցախի օկուպացված տարածներում շ라운ակում իրականացնել զոհվածին ցարայողների աճյունների ողնոգական աշխատանքներ զինադաթարից հետո մինչ օրս տարհանվել է 1604 աճյուն Արաչիկա օրերին Արցախի հանրապետության տարածքը կգտնվի Տակ 8-ի ալիքի ազդեցության գոտում, որի արդյունքում կդիտվի ժերմաստիճանի կտրուկ բարձրացում։ Արևահարությունից խոսապելու համար Արտակարքիրավիճակների պետական ծառայությունը մնացությանը հորդորում է ժամը 11-ից 16-ը չկանգնել արևի ուղիղ ճառագայթների տակ՝ հաջախակի խմել մեծ քանակությամբ ջուր։ Գերմանի ալիքի ներխուժման հետևանքով բնակիչների անզգուշության պատճառով Արցախում ավելացել են հրդեհների դեպքերը։ Վերլուտցուրը վկայում է, որ այդ հիննականում դեղի նում չոր խոտածածկ տարածներում ինչը հաջացնում է և բարձկային եւ նյութական անդառնալի գորուսների։ Փրդեհների առաջացման օջախների մեծ մասը գտնվում են հացադիկայի մշակաբույսերի ցանկատարածերի հարեւանությամբ, իսկ երկահավաքը շարունակվում է։ Աղետալի հետևանքներից խուսափելու համար ծառայությունը գոչեանում պահպանել հրդեհային անվտանգության կանոնները։